Մակար արտիչոկի մասին չենք մոռացել։ Պատրաստ եմ մի տարբերակ ցույց տամ ու վստահեմ շատ եք սիրելու, եթե երբևիցե չեք փորձել։ Շատ հեշտ է պատրաստելը, շատ հեշտ է ու արտակարգ համեղ է։ Ինչ է պետք նախ արտիչոկը, սա մեծ տեսակի արտիչոկն է, հիմնական ցողունի վրա աճող ծաղիկն է, սա ծաղիկ է, սրանք էլ թերթիկներն են։ Կա նաև փոքր տեսակը, որը նույնիսկ մատխաշ են ուտում, նոր էլ դա ցույց կտամ։ Հիմա սա կշոգի խաշեմ, հետո էլ մի թեթև ջեռոցում թեթևակի կտապակեմ համեմունքներով, կիտրոնով ու ցույց կտամ ինչպես են սա վայելում։ Շատ հեշտ է պատրաստելը, եթե շոգի խաշում ենք, բնական է այս տեսակ մի բան է, գիտեք, սա բոլոր կացաների վանի հետ գալիս է, սրանից է պետք լինելու, այս տեսակն էլ ալինում, չգիտեմ ում մոտ ինչպիս կնարես, այս ձևի, սա էլա, նույն բանա, կարևորը ցանցերը լինեն ու կարևորը, որ ինքն ամբողջությամբ ջրի մեջ չընկղմվի, այդպես ավելի օգտակար է, ու նոր մամաներին էլ ասենք, Ստեփաների համար, փոքրիկների, երբ որ արդեն սկսում են հավելյալ ուտել ինքնալ, այս տեսակ շոգի խաշելով է, պետք ասենք գազարն է, ոլորն է, կարմիր կարտոֆիլը, բատատը, այդ ամեն ինչը այս ձևով, որ շոգի խաշեք, վիտամինները կպահպանեն, ավելի օգտակար են։ Բայց հիմա ադիա կարևոր չէ, ինչ ենք անում, սա ունենք, արտիչոկը ընտրելիս աշխատեք վերցնել լավ ամուր տեսակը, որ տերևները աջուձախ բացված չլինեն։ Հա, ու արտիչոկը բան ունի, սովորություն ունի, սևանում է, կիտրոնա ջրի մեջ է դնում, եթե մեծ քանակություն եք պատրաստում, սա մշակել է պետք, մինչև մյուսը մշակել է, մեկ արդեն սևանում է կտրատելուց, հետո կարող եք կիտրոնա ջուր պատրաստել, արդեն կտրատածը դնել կիտրոնա ջրի մեջ, այդ այդպես։ Մինչև կիտրոնա ջրի մեջ դնելը, ով ջուրն անջատը, երման ջուրել է պետք լինելու, այս թե ինիքի ձայնը, ինքը անիմաստ բարձր ձայնը, ինչ եմ անելու, նախ կտրելու եմ, կոթից մի փոքր կկտրեմ, այս մասն էլ է շատ համեղ, ու եթե նկատում եք, ոչ, ես ենք արդեն կտրատել եմ հավեսի ենք էլ, այս տեսակ անիմաստ ու փոքր տերևներ կա, սրանց մեջ ոչ մի, այսպես ասած, միս չկա, դրա համար սրանք պետք է հեռացնել, մի քանի հատը կհեռացնենք, մնացածը հելևոր կթողնենք, կոթերից կկտրենք մի փոքր եզրը, ու արդեն, եթե նկատում եք, նայք ինչ փշոտ է, հենց ինքը ոնց որ փուշ ծաղիկ լինի, այս փշերը անպայման պետք է կտրատել, որ ուտելիս ձեզ չվնասեք, ձեզ չծակծկեք, հիմա սրանք կկտրատեմ, ու սրանց մեջ մի սել չկա, թե բարակ մասը, եզրին որ հասնեմ, արդեն խորը կտրված կտրամ։ Հիմա այս մասից հենց այսպես կկտրեմ, ու այս մեկն արդեն պատրաստ է։ Իմիջանոց արտիչոկ հենց այդ անգլերեն չոկ բարից է, որ խեղտող, ներսում խեղտող փշեր ունի, որ չեն ուտում, դա ցույց կտամ, հետո ցույց կտամ նոր ինչպես են իր սիրտ արտիչոկ հարթ են ասում, դրանք շատ համեղա մարինացված, բայց ինքան երկար աշխատանքը միշտ պատրաստին եմ վերցնում, հիմա սա դնեմ, սա պատրաստ է արդեն ելույթի, այս մյուսն է մի ձևով մի փոքր կկտրեմ, ավելորդ ու բարակ տերևները կամ թերթիկները, ծաղիկա չէ, կհեռացնեմ, նույն բանը կկրկնեմ, մի փոքր փորձեցի կողքերից ես վրայի հաստ կեղևը վերացնել ու վնասեցի, ամբողջությամբ կտրվեց ես մեկը, բայց ես մասն էլ աշատ համող եմ ուզում դեն նետել, դե լավ, հիմա սա այսպես թողնեմ, արդեն երման ջուրը կլցնեմ, կափարիչով կփակեմ, մոտավորապես 25-ից 30 րոպե կթողնեմ շոգի խաշվի, դանակով կստուգեմ, եթե փափուկ արդեն ներս մտավ դանակը, ուրեմը պատրաստ է, սա բավական է, հիմա թող շոգի խաշվի, ջեռուցս միացնելու 220 աստիճան ու մի քանի համեմունք եմ ընդամենը վերցրել, սա թող պատրաստվի,
արդեն շոգի խաշելուց հետո կարող եք հետաքրքիր թանձրուկներ, ինչ որ նախընտրում եք բանջարեղենների հետ, ասենք, պատրաստել, պատրաստում են թթվասերով, քեչուպով, մի քիչ սխտորով, կիտրոն են ճզմում մեջ, այդ տեսակ թանձրուկ են պատրաստում, պատրաստի թանձրուկներ են վերցնում, ռանչը, նույնիսկ քեչապով են փորձում, ես դա չեմ նախընտրում, մտածում եմ իրեն կհամեմ, թողնած շոգի խաշվի, արագ դիթայուղով չէ, այս կտավատի յուղով, սա հատուկ եփելու կտավատի յուղ է, սա կդնեմ, լայմը կդնեմ, կիտրոն ունենայի, կիտրոնը կդնեի, կեղևն էլ կքերեի, ունենայի, չէ, սխտորը կդնեմ, աղ, պղպեղ, էլ ինչ կարելի ա դնել, վերջում է կարելի ա թարմ կանաչեղեն վրան շաղտալ, եթե ունեք, ես չունեմ, մենակ սխուն եմ, ես եսպես, հիմա սպասեմ թող լինի, ջերոցը ստացնեմ ու անցնենք առաջ. Հոբ է շոգ է խաշվեց, հիմա արդեն ստուգել եմ իհարկե, բայց մի ատել իրար հետ չէ ստուգել, էտ էիք ուզում ասել, զդանակը ուղակի, որ հրում եք շատ պապուկ ներսագնում, մետ նշանակումա պատրաստա, հիմա սա արդեն կարող եք մատուցել, ու կարող եք թաթախել հենց ես, թարտիկի մեջ մի փոքրիր քունջուտի մածուկ լցրեցի, շատ օգտակար մի բան է, եթե կարող եք ձեր սննդակարգի մեջ քունջուտի մածուկը, թե կուզ մի թեյ գտալ, աղցանների հետ, ինչի հետ հնարավոր է, խառնեք, շատ լավ է, մի փոքր դրանից լցրեցի, հիմա, ես պանդուր այս, հիմա նրա ցույց տամ, ասենք հենց այսպես էլ մատուցելու էիք, մի հատ հարմար տեղավորենք, ու տերևները պետք է որ շատ հեշտ առանձնանան արդեն, եկե գիտեք ինչ անում, սրանել կտան, որ սիրում նստի, սա պուտենք, սա արդեն պատրաստ է մատուցելու, թանձրուկը կարող եք կողքի վրա դնել, արդեն թեթևակիս, այսպես հրումով, պետք է որ տերևն է, ու հիշտակա, եկի կերբիրով պես պասեմ թող մի քիչ սարի, որ չվարվեմ, դուք էլ ձեզ վատ չզգակ, որ ես վարվեցի, երկու րոպե։ Համով թանդրուկա։ Արդեն սարել է, բայց ես կոտ ուզում էի ասել, այնքան համեղ, ամի տեսակ քաղցրություն է լունի, շատ համուղա, այս այսպես, հիմա եթե հենց այսպես ուտելու եք, ու անկեղծ ասաց, այս տարբերակն եմ միշտանում, մի հատ ինձ մի հատ Լիլիթին, մայր ու աղջիկ նստում ենք, սիրուն ամեն մեկս մեր արտիչոկը փոխում ենք այսպես տերևը, մի փոքր այսպես թաթախում ենք, ուտել ընդամենը այս ամբողջ տերևի այս հաստ մասն ենք ուտում, այսպես նայեք ինչ եմ անում, վերջ, այս ամբողջ տերևից ընդամենը մի փոքր, բայց ենքան հագեցնող, ենքան
շատ խիտ համ ունի, անպայման փորձեք։ Սա հիմա պատրաստ է, բայց ինչ եմ ուզում անել, ուզում եմ միատել ուտել, որտեղ շատ համով էր։ Այս էսպես, հիմա կտրամ ծող եմ սրանով, դնեմ մի երկու րոպե ջեռոցը, ավելի սիրուն տեսք է ունենում այդպես ուղակի։ Մայդ փուշն էլ ցույց տամ, որ պատմում էի, այդքան որ ասում էի։ Այդ փուշը ոնց դուրս եկավ ինքն իրենով, այսա չեն ուտում։ Ասում են, սա վտանգավոր է, սրանով կարող ես խեղտվել։ Հիմա մատ գտալ վերցնեմ, կտրեմ, միջից մաքրեմ։ Հիմա արագ ես փուշը միջից հանեմ, շատերը ոչ էլ հանում են, ճիշտն ասած, հենց այդպես էլ դնում են, բայց սրտերը, երբ որ սրտերն եք առանձնացնում, միջուկը, հա, սա պարտադիր պետք է հանել, մաքրել, հետո նոր, ասենք, եփել կամ օդը թու դնել, մարինացնել։ Սա արդեն պետք չի։ Այսպես կդնեմ, վրան թանձրուկը կլցնեմ ու ջեռոց։ Պատրաստ է։ Իդեպ ջեռոց դնելու համար պարտադիր չի շոգի խաշել, հետո դնել։ Հենց արդեն թան վիճակով կարող եք համեմունքով պատել, ձիթայուղով, աղով, ինչ որ նախընտրում եք։ Ու կտրատել, մեջից կես անել կամ 4 կես անել, այդպես դնել ջեռոց, բայց ուզում եի այդ մի տարբերակը ցույց տալ, որ կարող եք պարզապես շոգի խաշած տերևներն առանձնացնել ու ուտել։ Ու գիտեք ինչով անեմ, սա խոզանակով, ավելի ճիշտ կլինի։ Փոքր ձարանքներով կարելի է անել, ավելի լավ համը կկպնի, կփոխանցվի, ճիշտ եք ասում։ Սա ամբողջությամբ հիմա վրան կլցնեմ։ Ինչ ես ուզում դու? Սա ուտելու բան եմ ուզում, ու ամբողջ օրը այդպես։ Ուտելուց հետո էլ ինքը մեկը ուտել է ուզում, հա բախոժակ ունի երեխին, բայց կարգին բան չի ուզում ուտի, օրինակ սա չի ուտի, և այլն, և այլն։ Հիմա սա դնեմ ջեռոց, մի քիչ ուղղակի ուզում եմ վրան սիրուն կարմրի ու պատրաստեմ, մի 15 րոպե, 220, 230, 240, 250 աստիճան։ Արդեն ուտված է։ Պատրաստ է, 15 րոպե թողեցի, և եթե որոշեք ջեռոցում հենց թարմ վիճակում համեմել ու ջեռոց տնել, առաջի 25-30 րոպեն վրան փայլաթերթիկով կպակեք, փակ վիճակում, այդպես ավելի արագ կեփվի, հետո վերանը կբացեք մի 5-7 րոպե, որպեսի ես սիրուն գույնը ստանա, բայց գույնն էլ կարևոր չի, կարևորը եփված լինի, համը տեղը լինի։ Հիմա մի քիչ տաք է, կդնեմ ամանիս մեջ, թող սառի, լուսանկարները կանենք, այս կողմեն կողմ ու արդեն կհամտեսենք։ Մի քանի կտոր ես լայմը տնեմ աջից ձախից, ես կավելի սիրուն կլինի, հեպետ ես գեղեցիկ ապսեի մեջ ինչ էլ դնես, ուշադրությունը ապսեն է գրավում։ Մենք ձեզ չսպասեցինք ու մեր համտեսումը սկսեցինք, այսպես տերևները հերթով պոկելով ընդքան մոտենում եք այս կոթին, ենքան ավելի հյութեղ են դարնում,
տերևները մի կողմի վրա իհարկե ապսա եք դնում, որ կոթերը դեն նետեք։ Մենք լավ չարեցին։ Հետո այս ամեն ինչը ուտել վերջացնելուց հետո, արդեն փոկելուց, մի րոպե, ամենահամեղ մասը ժողովուրդ, այս միջուկն է, սիրտը, նա առանձնացնեմ, Լիջա, դու հանգիստ կեր, այո, ես ուղղակի ցուցադրություններ եմ անում, սա ամենալավ մասն է, հենց այսպես, արդեն մաքրել եմ վրայի կոշտ տերևը, տերևը չէ, գեղևը։ Ամենահամեղ մասը։ Այս էր պատմությունը, փորձեք անպայման, շատ օգտակար, շատ մեծ վիտամիններով օժտված բանջարեղենը ըստ է։ Վերջ, մաղարիտում սպնականը չեմ գրելու։ Հավովա, մանրամասը ցուցադրեցինք, նկարահանեցինք, կիսվեցինք, ասեք ինչ բանջարեղեն կամ, չեմ ասում, միրգ-միրգ ով էլ ասես կուտի, ինչ բանջարեղեն կուզենայիք, պատրաստեի, որ ասենք կասկածում եք արժի փորձել, չարժի, նոր հետաքրքիր մի բան, ասեք ինձ էլ է հետաքրքիր, ձեզ ինչն է հետաքրքիր, սիրով կպատրաստեմ, կկիսվեմ, լավ մնացեք, ձեզ լավ նայեք, առողջ եղեք, կտեսնվենք։ Լավ է։ Համովան։ Եթե թթունքի չա, լայմ ճս մի վրան։ Լավ է, չէ։ Տաղոսալուս նարել եմ ես։ Կարող մի անգամից մի քանի հատ ուտել, չտեսություն անել, մի քանի հատ ուտել։ Մահաս։